Սեպտեմբերի 21-ին Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրերով Հայաստանի անկախության տոնի արթիվ պաշտպանության, անվտանգության, իրավապահ մշակույթի, կրթության, արվեստի, սպորտի և այլ ոլորտների ներկայացուցիչներ պարգևատրվել էին շքանշաններով և մեդալներով, ստացել պատվավոր կոչումներ։ Պարգև ստացած անձանցից մեկը ոստիկանության Արարատի մարզային վարչության պետ Գրիշա Ամիրխանյանն էր։ Նա պարգևի արժանացավ ծառայության ընթացքում ցուցաբերած խիզախության և նվիրումի, օրինականության և հասարակական կարգի պահպանության գործում ներդրած ավանդի համար։ Հարցի առաջանում. Ինչ խիզախություն էր ցուցաբերել բոլորին հայտնի Գրիգոր Ամիրխանյանը կամ նույն ինքը՝ Գեբելսը։ Ըստ էության նա այն ոստիկանապետն էր, որը օրերս Արմավիրի մարզում հրահանգեց ոստիկաններին քաշքշել, հարվածել խաղողագործներին, որոնք ընդամենը իրենց խնդիրները բարձրացնելու համար ճանապարհ էին փակել։ Ի դեպ, Գրիշա Ամիրխանյանը հենց ինքն էր գնացել դեպքի վայր ու այսուհին կողմ էր շպրտում խաղողագործներին։ Եվ ահա, իշխանությունները Գրիգոր Ամիրխանյանին համարեցին խիզախ ու ավանդ ներդրած ոստիկանապետ ու պարգևի արժանացրեցին։ Ըստ էության հենց այդ օրը ցուցաբերած խիզախության համար։ Ի դեպ, նույն Գրիգոր Ամիրխանյանը տարիներ առաջ ներկայիս վարչապետ Նիկոլ Փաշինյանին թույլ չէր տվել Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում հանդիպել Շանթ Հարությունյանի հետ։ Հիշեցնենք, որ մամուլում շրջանառվող տեղեկությունների համաձայն Գրիշա Ամիրխանյանի վերաբերյալ, որն առավել հայտնի է Գեբելս անունով, նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպանի որոշմամբ ազատվել էր պաշտոնից այն բանից հետո, երբ նա մասնակցել էր քրեական հեղինակություն համարվող Թևոսիկի, Թևոս Սաֆարյանի ծննդյան խնջույքին։ Ամիրխանյանը համակարգ էր վերադարձել 2018 թվականի ապրիլյան իրադարձություններից հետո, և ահա այսօր իշխանությունների կողմից արժանանում է պարգևի խիզախության համար, որ կարողացել է խաղաղագործներին այս ու այն կողմ շպրտել տալ, ճանապարհ բացել և հարցը համարել լուծված։